Արգելի հերոստատիտողներ, եթերում Արարատյան խոհանոցն է, և դուք ինչպես տեսնում եք, մենք այսօր դաշտային ռեժիմի մեջ ենք, մենք այսօր բացումն է այսօր Ախթալայում, Ախթալայի նրնաբերտում ամենամյա արդեն մեր կազմակերպության կողմից կազմակերպող ամենամյա խորովածի փառատոնն է, և մենք այսօր մեր նկարահանող խմբով ներկա ենք գտնվելու խորովածի փառատոնին։ Բարև ձեզ, ես նորից ձեր հետ եմ, մենք այստեղ տեսնելու ենք բազմաթիվ խորովածի տեսակներ, այստեղ մենք ըմբոշնելու ենք, այստեղ մենք ներկա ենք գտնվելու մրցույթի մասնակիցներին և տեսնելու ենք, թե նրանք ինչպիսի նորություններ, ինչպիսի նորարարություններ են մատուցելու մեզ այս հիասքանչ բնությունում, այս հիասքանչ բերդի տարածքում և այս մեր լավատեսորեն տրամադրված մեր հայրենակիցների ուղեկցությամբ։ Ավանդույթների զարգացման և պահպանման հասարակական կազմակերպության անդամ, ավակ խոհարարների ակումբի կոորդինատոր, Աֆրիկանների Պանդոկի ավակ խոհարար Գրիշա Անտինյան։ Երկրորդ տարին է, որ կազմակերպվում է փառատոնը, հույս ունենք փառատոնը դարձնել ավանդական, հաջորդ տարի փառատոնը հույս ունենք, որ կլինի միջազգային բնույթ կգրի, ասեմ, որ այս փառատոնը մի յուրօրինակ նորություն է հայրականության մեջ, միայն հայերն են, որ խորովածը որպես ընդունում են որպես ջերմային մշակման միջոց և ոչ թե ասենք որպես սնունդ։ Պարտադիր մասնակցության կանոններ փառատոնի հետ կապված չկա, ուղղակի պետք է նախապես ներկայացնել հայտ և ասել, թե ինչ խորոված են պատրաստելու, ինչ խորովածի բաղադրատոմսը ներկայացնեին, ինչ խորոված են պատրաստելու, ուր մնացած բոլոր պայմանները բոլորի համար հավասար են։ Հատուկ հաղթող փառատոնում չի լինելու, ելնել 7 նոմինացիաներ, իր ամեն նոմինացիաներ եք ունենալ թանկարժեք մրցանակներ և գավաթներ։ Հեռուստադիտող, այսօր ես մասնակցում եմ խորովածի փառատոնին մեծ հաճույքով և տրամադրված։ Այսօր ես որոշել եմ իմ իմպրովիզը կատարել խորովածի փառատոնին։ Խորովում եմ դեղցի խորոված, լցոնված դեղց խորոված, մեջը պարունակում է ընկյուզ, չամիչ, մեղր, փորձել եմ տանը շատ համով ա լինում, հեռուստադիտողներին կարող եմ ասել, որ կարող եք դուք էլ տունը փորձել կամ ջեռություն կամ մաղալի վրա, իսկ հաջորդը պատրաստում եմ հորթի խորոված փապկամսից, տավարի փապկամիսնա, որի մեջ պարունակում է լցոնվածա սև սալուրաչիր, համենված է նախորոք ու ինձ թվում է շատ համով է, ես փորձել եմ։ Հանով լավ կերակուրը, համել արիթա հավաքվելու ընկերներով ուտել խմելու, ամեն ինչը աչկով եմ սովոր է, տեսնելով եմ սովոր է, ինձ ոչ մեկը չի ասես, բանը սենց կանես, ինձ բանը նենց կան,
ես ինքս եմ։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք ավարտեցինք արդեն նախալայում մեր նախանշած և արդեն ամենամյա դարձած որովածի փառատոնը և ինչպես տեսնում եք արդեն ավելի բարձր տրամադրություններով հրաժեշտ ենք տալի փառատոնին, փառատոնը շատ հիանալի էր կազմակերպված, մենք ունեցանք շատ լավ արդյունքներ, արդյունքների ամենագլխավորն էր, որ մեզ միացան նաև մեր հայրենիքում ապաստանած կամ մեր հայրենիքում բնակվող փոքրամասնությունների, ազգային փոքրամասնությունների մասնակիցներ, մենք միասին պատրաստեցինք խորոված, միասին զվարճացանք և միասին նաև ամբողջացինք և ունեցանք լավ արդյունքներ։ Ստեսյուն ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, մենք կհանդիպենք նորից մեր հեռուստահաղորդումների ժամանակ և նորից վեր կանենք մեր ազգային խոհանոցի բազում և բազում յուրահատուկ կերակրատեսակներ։ Ստեսյուն։ Thank you.